Էլեկտրոնային կառավարումը այն աստիճան է կարևորվել կառավարության կողմից, որ ներկայումս նաև մշակվում է Հայաստանի Հանրապետության թվային օրակարգը։ Պետական համակարգի թվայնացումը, այդ թվում նաև էլեկտրոնային կառավարման համակարգի թվայնացումը հնարավորություն կընձեռի ոչ միայն զուտ ծառայություններ մատուցել պետության կողմից ավելի արդյունավետ, ավելի հեշտ, այլ նաև իր ազդեցությունը կունենա մեր ողջ տնտեսության զարգացման վրա, ենթակառուցվածքների, կրթության, երկրի անվտանգության, ինչու չէ, նաև այն շատ կարևոր խթան կլինի ինտեգրացիոն գործընթացները էլ ավելի խորացնելու առումով։ Ներդրված տեխնոլոգիաները նպաստում են հասարակ քաղաքացիների կարիքների բավարարմանը։ Մեր նպատակն էլ հենց դա է։ Մենք ուզում ենք, որ հասարակ քաղաքացին զգա մեր համագործակցության արդյունքը։ Ներդրված համակարգերը մի շարք խնդիրներ են լուծում, քաղաքացիների հոգսը թեթևացնելուց մինչև կոռուպցիոն ռիսկերի նվազեցում։